Խոսրովի անտարպետական արգելոցում են կրկին ողջույն ու բարև սիրելի հեռուստադիտող ու հետևորդ, դուք միացել եք Նոր Հայաստան հեռուստաընկերությանը, ձեր հեռուստաեթերային ուղեկիցն է Face Control-ը, եւ մենք Արարատի մարզում ենք, եկել ենք կրկին անտարներ, պետական արգելոց, եւ իմ աչակողմյան հատվածում է Խոսրով գետը, որտեղ վխտում են կարմրախայտերը, իրենց կարելի է հետևել վերևից։ Հինա, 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 ինչ էլ շատ է։ Արագությունը նկատեցիք, Ակետից Բեկետը, շատ արագ են լողում։ Ես համոզված եմ, որ արկածային և անմոռանալի շրջագայություն է սպասվելու մեզ։ Որտեղ գնալ և ինչ տեսնել, այս հարցերի պատասխանները առաջիկա 30 րոպեների ընթացքում։ Արշավ և առաջին կետը, հնություններ, դրանք կներկայացնենք ձեր ուշադրությանը, իսկ այստեղ պետք է տեսնել ամեն ինչ և զննել ամեն ինչ, տրաֆարետները ձեզ կուղեկցեն դեպի հնությունները, տեսեք մասուրը, արջը հոգնել է մասուրից և որոշել է երեսառնել պոպոքով, տեսեք ոնց է կոտրել ծառը, իսկ վրան ընդհանրապես պոպոկ չկա, սաղ կերել է ագահաբար, իսկ հետո ամենը դատարկել է այստեղ ու այստեղ, բայց համաձայնեք, որ կենդանիները արքայավայել են ապրում այստեղ ու հնարավորություն ունեն օգտվելու ամեն ինչից, իսկ մենք ոչ։ Ըստ մեր էքսկուրսավարի, այստեղ նստավայրն է եղել Խոսրով թագավորի, բայց բերդից գրեթե ոչինչ չի մնացել, միայն քարեր, խաչքարեր և պարիսպների մնացորդներ։ Ես իմ ճանապարհորդական պրակտիկայի ընթացքում կանաչ մամուռ բազմից տեսել եմ, բայց նարնջագույն մամուռ չէ, տեսեք աղոնիկ ինչ գեղեցիկ է, այստեղ խաչը, նարնջագույն մամուռը և այս նախշազարդերը շատ գեղեցիկ են։ Նարնջագույն խաչքարից մի փոքր ձախ և այստեղ կհայտնաբերեք խաչքար, ինչի վրա պատկերված է կնոջ գլուխ, տեսեք մազերը, հետաքրքիր է ով է, բերդի պարիսպներից որոշակի հատված, ֆունդամենտը ըստ ամենայնի, ես չգիտեմ ստույգ, բայց տեսեք պատը շարունակվում է մինչև այնտեղ։ Եվ մենք ամենահարմար կետում ենք գտնվում, որտեղից հնարավոր է հետևել սպիտակ և սև անգղներին, իսկ ահա այն ժայրը, տեսնում եք, թրջնաբերդն է, գաղութն է անգղների, հավաքվում են ենտեղ, իսկ գարնանը ձվադրման սեզոն է և մի փոքր ագրեսիվ են դառնում, եթե դրոնը գարնանը ուղարկենք ենտեղ, հաստատ համոզված եղեք, երկնքից կադրեր չենք ունենա, բայց տեսարանը գեղեցիկ է ու սիրտդ այնքան արագ է սկսում աշխատել, որ բացի է թփթփոցները, գմգմփոցները, չորթարունակ ձայները արձակում, որը ինձ անծանոթ է։ Ու
հերադիտակով այն էֆեկտը չկա։ Այս առուն հիմա դրոնը երկինք բաց կթողնի ու համոզված եմ, որ մենք կունենանք տիեզերական որակով կադրեր։ Ինձ անծանոթ, լրիվ ուրիշ զգացողություններ են մոտս։ Գեղեցիկ տուն է, չէ՞։ Սովետի շրջանում ունեցել ենք նախագահ։ Սա իր տունն է, բայց ռեստավրացրել է։ Իսկ տարածքը հիմա կծանոթանանք։ Բայց խի չէ, որ ես էլ կուզեի, Սարոն էլ կուզեր նման առանձնատուն ունենալ, այն էլ Խոսրովի անտառ պետական արգելոցում։ Էլեկտրաէներգիա չկա։ Արարան։ Կարմիր գույնը, փայտերը, մահճակալները։ Գիտեք ովքեր են այստեղ բնակվում։ Գիտաշխատողները։ Մեկ-մեկ երբ գալիս են այստեղ, գիտահետազոտական աշխատանքներ կատարելու։ Պատշգամբը տեսել ենք։ Ասեք ինչ գեղեցիկ։ Բանալին պետք է վերադարձվի։ Եվս մի հետաքրքրություն, բայց անհասանելի, տեսնում եք ժայռերը։ Այ այնտեղ կա փոքրիկ քարանձավ։ Այդ քարանձավում բնակվել է ինչ-որ մեկը։ Այդ ինչ-որ մեկը ունի այնտեղ պահած խաչքարեր։ Ես չգիտեմ հնարավոր է այդ խաչքարերը նկարահանել թե ոչ թռչնթռիչքից, բայց փորձենք, հա։ Փորձենք, ջի։ Եվս մեկ վայր, որը պարտադիր պետք է տեսնել։ 10-րդ դար։ Մոտենանք ինֆորմացիոն ստենդին։ Լավ է։
բարվոք վիճակում է, ուրց քաղաքատեղի, տապ գյուղատեղի և ամրոց, կամ Գևորգ Մարզպետունու ամրոց, 10-րդ դար, գտնվում է Ուրցաձոր գյուղից, 2 կիլոմետր հյուսիս արև մուտք, խոսրով գետի աջ ափին, միջնադարից հայտնի ուրց քաղաքը, Բերդը. Նայում եմ Բերդին ու ուղեղումս ոչ թե հազարավոր, այլ միլիոնավոր հարցեր. Չէ՞ որ մեր հայկական ստրատեգիան կառուցել Բերդեր սարերի վրա, ժայռերի վրա. Ինչու է այս Բերդը կառուցվել հենց ցածրադիր գոտում? Ասեմ, ոչ թե այստեղ բնակվել են զինվորներ, այստեղ բնակվել են հոգևորականներ, հոգևոր կենտրոն է. Սիգարետի մնացորդ, սիգարետի մնացորդ, ոնց ասեմ, ոչ թե մեկը, այլ շատ-շատ, լիքը, եթե ձեզ թվում է, որ այս փոքրիկ թղթերը կամ մնացորդները ծխախոտի, ճիշտ է նման տեղերում գցելը, դո չարաչար սխալվում եք, չի կարելի։ Մտացում էի չկա աղբաման, բայց խնդրեմ։ Այ, այ, այ։ Պարիսպները և բուրգերը։ Տեսեք, սովորաբար Բերդերում բուրգերը ծառայել են որպես ժամապահների կետ, որտեղից պետք է կամ կրակել, կամ հետևել, թշնամին կա, թե չկա, մոտենում է, թե հեռու է, բայց այս բուրգը ծառայել է որպես ավանդատուն։ Տեսեք, Բերդում կան մի քանի սենյակներ, որոնք հիմնականում ծառայել են որպես դասասենյակներ։ Այստեղ դասավանդվել է հայոց պատմություն, հայ գրականություն, հոգևոր գրականություն։ Եվ 1496 թվականին Բարսեղ գրիչը հենց այստեղ գրել է Սաղ Մոսարանը։ Ինձ մեր տղաները Խոսրովի անտարպետական արգելոցի ասացին, որ եղել է գետնափոր թունել, որը միացել է ահա այն ժայռերին, կռվիտարիներին, հիմնականում ելումուտը այս թունելով է արվել։ Կաքավի ձայները լսում եք։ Չգիտեմ, տարածքին շատ է դուր գալիս։ Տեսարանը սինթեզ է, կա և միստիկա, և հեքիաթային հրաշքներ։ Ամեն բուրգից մի հիանալի տեսարան բացվում է։ Այստեղից է լուսինը կարող են բռնել ձեռքերիս մեջ։ Ահ, լուսին, լուսին։ Ինձ կանգնեցրեք ինչ-որ մեկըդ, որովհետև ես ես ամենը ուզում եմ վայելեմ ագահաբար։
Op, nasik. Ստացա հաճույք, որովհետև ձիավարելը մանավանդ Խոսովի անտառներ պետական արգելոցում մի ուրիշ հետաքրքրություն է եւ մի ուրիշ երջանկություն է, հետեւել թե ոնց է ինքը սնվում, հետեւել թե ոնց է ինքը շարժվում։ Այս ամենը կարող եք անել եւ դուք, ցիելի տուրիստներ, երևանցիներ եւ տարածաշրջանում ապրող մեր հայրենակիցներ։ Եկեք Խոսրովի անտառ պետական արգելոց եւ ձիավարեք լեռներով, սարերով և շնչեք ես ուրցի հոտը։ Ապրես, ապրես, սիրուն, պուպուշ։ Մտեք։ Ողջույն, բարի լույսը, բարի առավոտ։ Ծանոթանում եի ուրեմն գնացանկին եւ ինչ հետաքրքիր բան հայտնաբերեցի։ Տեսեք, օրը այստեղ մնալը այցելուների կենտրոնում մի անձը 7000 դրամ է։ Եթե ցանկանում եք ձյուվ վարձույթ, ժամը վճարով է 2000 դրամ։ Մեքենայով էկզոտիկ տուր 3000 դրամ։ Եվ այսպես շարունակ։ Գալուց այցելուների կենտրոն անպայման ծանոթացեք գնացանկին։ Իսկ ես ուզում եմ ձեզ ներկայացնեմ իմ սենյակը, երկհարկանի մահճակալ, այստեղ կարող եք բաժանալ, այստեղ բնակվել, հետո կարող եք իջնել։ Ամենամինիմալ պայմանները ստեղծված են։ Սրբիչներ, ցանհանգույցը սենյակում չէ, տարածքում է։ Իսկ մենք շարժվում ենք Խաչաձոր տեղամաս։ Գնացինք։ Մի բան էլ պետք է ասեմ, կապ չկա այստեղ, այնպես որ անտառ գալուց իմացեք, որ ինտերնետ, ստորիներ, ուրացեք։ Այս էլ մեր մեքենան։ Ես մեկ-մեկ այս ուազների վրա անկեղծ զարմանում եմ, որովհետև այն ճանապարհը, որով մենք եկանք Խաչաձորի այս տեղամաս կոնկրետ, ոնց կարողացավ բարձրանա, ուղեղումս չի տեղավորվում։ Ինչևէ, մենք եկանք այն պարտադիր մի քանի տեղերը, որոնք անպայման պետք է լինեն ձեր ճանապարհորդական ուղղության մեջ, հա, որ ասեմ, մենք արգելոցի տարածքում ենք, սուտ կլինի, սա համայնքային տարածք է, ջղին գյոլ։ Երկու լճակները շատ գեղեցիկ են։ Ժամանակահատված է եղել, որ ամբողջը միացված է եղել, բայց տարիների ընթացքում բաժանվել է երկու հավասար մասերի։ Ճահճուտային տարածք է հիմնականում, իսկ լճում կան կարասիկներ եւ խեցգետիններ։
Եթե արքելոցի տարածք չի, ուրեմն հնարավոր է նաև ծկնորսություն։ Կարող եք գալ եւ զբաղվել ծկնորսությամբ։ Իսկ հիմա տեղանքը տեսնենք մասուրներ, շատ լիքը։ Սա այդ հիմնական բաժանարար ճանապարհն է, որը բաժանում է գյուղը երկու հիմնամասերի։ Բայց այստեղից ներս մտնելը, հա, հնարավոր չի։ Հնարավոր է, հնարավոր է, հնարավոր չի, հնարավոր չի։ Ֆիլմային է, ես ավելին ասեմ ձեզ։ Այստեղից այն կողմ կամաց-կամաց խրվում են։ Բնության հատուկ պահպանող տարածք, Խոսրովի անտարպետական արգելոց, Խաչաձոր տեղամաս, եւ մենք գտնվում ենք Մանկուկ գյուղատեղում։ Այս տարածքում ապրել են մարդիկ, եղել են հայկական ընտանիքներ, վազվզել են մանուկներ, լսվել է մանկան ճիչ։ Կռվի տարիներին թշնամին, երբ կոտորել է, սպանել է ամեն ինչ, երեխաներին բռնել ու բարձրացրել է ահա այս ռայերը։ Ամենավերևից նետել է ձորը երեխաներին, հայ երեխաներին։ Դա է պատճառը, որ տարածքը կոչվում է Մանկուկ։ Դե գիտեք ոնց է, ժողովուրդն է ասում։ Լեզվից լեզու անցած խոսակցություն է։ Որքանով է համապատասխանում իրականությանը, անկեղծ ասած չգիտեմ, բայց մի կայծ կա, որ բոցկլտացել է և դարձել է պատմություն։ Ինչ վերաբերում է նրան, ճշմարտություն է այս ամենը, թե ոչ, թշնի թռիչքից երբ լինեն կադրերը արդեն, ինքներդ կհամոզվեք, որ վերևում կա գերեզմանատուն և բազում խաչքարեր։ Իմ աջակողմյան հատվածում Մանկուկ ժայռն է, իմ ձախակողմյան հատվածում Մանկուկ բերդն է և իմ դիմաց Մանկուկ գետն է։ Ասում են, միջև հիմա երեխաների արյան հետքերը կարող եք գտնել գետի մեջ։ Տեսնում եք։ Պարզվում է ջրի մուռները։ Ուղղակի ժողովուրդն է ասում։ Բայց ասեք ինչ հետաքրքիր է կարմիր գույնը։ Սառնա։ Ես ձեզ ասեմ, շատ սառն է։
Հարմանալու եք անմիջապես։ Եվ հաջորդ location-ն ենք սիրով ներկայացնում ձեր ուշադրությանը, սիրելի ճանապարհորդությունը գնահատող եւ սիրող հեռուստադիտող ու հետևորդ Սպիտակավանք։ Եղել է Սպիտակավանքի տարածքում բնակատեղի, այստեղ ապրել են մարդիկ։ Ես հիմա քայլում եմ ինչ-որ մեկի հյուրասենյակի միջով եւ շարժվում եմ դեպի Սպիտակավանք։ Ասում են, որ տեսարանը գեղեցիկ է, անպատմելի է եւ ֆանտաստիկ։ Բայց ճանապարհ չկա, ասեմ, դա էլ իմանաք։ Սա էլ ինչ-որ մեկի խոհանոցն է եղել երևի։ Ով կա տանը ճանապարհ, գրեթե չկա։ Գրեթե ո՞րն է, չկա։ Տանտիկին, երբ ինչ-որ մեկի տան միջով գնում ես, պետք է ասես ներողություն։ Կներեք 1000 անգամ։ Հասնում եմ, քիչ մնաց։ Տեսնում եմ, գտա։ Տիկնայք եւ պարոնայք, դիմավորեք Սպիտակավանք։ Իսկ գիտեք ինչու Սպիտակ Վանք, որովհետև Սպիտակ կրաքարից է ամբողջ եկեղեցին, վերագրվում է 10-ից 15-րդ դարեր։ Դե հարմարություններ էլ չկան այստեղ կանգնելու, ամբողջությամբ քարերով պատված է, փոքրիկ խորանն է եւ բաց տանիք։ Իսկապես զարմանում եմ, որովհետև այստեղ գրեթե անհնար էր գալը, բայց հավատացյալ ժողովուրդը գալիս է, դերմում է վառում, հաղորդակցվում Աստծո հետ։ Իսկ ինձ մնում է միայն մեր հայ ազգին մաղթել առողջություն, սեր, համերաշխություն։ Հաճելի էր ծանոթությունը Սպիտակավանք։ Հոգնած, ջարդված եկանք արդեն այցելուների կենտրոն եւ տեսեք, թե ինչ հրաշալի անձնավորություն է ձյաձնորիկը, մեզ երես է տալիս եւ նման հետաքրքիր պատրաստություն է տեսել։ Գլխավորը, ինչ ուզում եմ շեշտել, դա բանջարն է, լեռների, այս լեռների։ Տեսեք, օփ, ձվով սարքել է, կարաքով, սա ինձ համար է, փորձենք։ Գիտեք, մեզ մոտ սուպերմարկետներում նույնպես վաճառում են նմանատիպ կանաչեղեն, բայց սրա համը ուրիշ է, ինչ-որ հետաքրքիր ծակոցներ եմ զգում լեզվիս վրա, քարթարթան է ու շատ լավ է։ Ավելին ասեմ ձեզ, նույնիսկ առողջարար։ Այսքանից հետո մնում է միայն ասել ձեզ, համեցեք Խոսրովի անտառ պետական արգելոց, տեսեք բազում կենդանիներ, տեսեք բազում բուսականություն։ Իդեպ ես այս սենյակում մենակ չեմ, ինձ նրանք շրջապատում են։ Ովքեր բաց են թողել հաղորդման հեռուստատարբերակը, հոգ չէ, մեզ կարող եք փնտրել համացանցում YouTube, Facebook եւ Instagram, թողեք ձեր մեսիջները, դրանք մեզ ուժ են տալիս։ Հաջողություն, իսկ ես շարունակեմ սնվել։